Օրեր առաջ դերասան Բեն Ավետիսյանը լուսանկար էր հրապարակել և տեղեկացրել հանրությանը, որ ծնվել է իր և դիմահարդար Դիաննա Տոնոյանի աղջիկը։ Դրանի ժամեր անց դերասանի կինը Դիաննան հայտնեց երեխայի անունը, ինչ խոսք զույգը գեղեցիկ և հետաքրքիր անուն է մտածել՝ Դիաննա։ Նշենք նաև, որ դեռևս օգոստոսին զույգը հայտնել էր առաջնեկի սպասելու մասին լուրը, նրանք նաև հայտնել էին, որ աղջիկ են ունենալու։ Իսկ երեկ Բեն հրապարակել է կնոջ և դստեր հետ լուսանկար այն մակագրելով՝ «Իմ երկու կյանքերը»։ Դիաննան ու Բիաննան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։